Եկիչ բարեփոխում կանես ես քո կյանքին մեռնի բարեփոխում դառնալ հայկական թակավոր իր օրսում 100% ընտրել քո կյանքին մեռնի Շոր դալիճ են չէ գնում ոնց որ արև ցավը տարել այն քո ասած ուժի մեջ է չէ պետությունը չի սպանվի պապ թակավորը չի սպանվի իհարկե միանշանակ Всё վերածնված պապ թակավորն է ցավը տանը Պարոն Փաշինյան, ես հարցում եմ ինչ հարցով Ես հարց ունեմ մի վարքյան ես ճիշտ է 6 երեխա ունեմ, որից 2-ը ճապահաս են, մեկը հաշվանդը։ Այդ օրենքը որ կա բնակարանային բարոյեկի մեզ էլ է ով է ինքը ունի բնակարանի գումարի օրենքը որ հելել է։ Եթե դա նոր պետք է ընդունվի հիմա չկա այդ Հարցը կարելի է չի ներդրում հաշվանդամ երեխա ունեցող հələ ծրագիրը չկա նոր պետք է մանրամասները Նա հարցամ, ըստ պոլիմիկա ենք բացի ամեն գործիքներն առել ենք հիմա պետական այդ ապահովություն չեն տոնում լիցենզիան տվել են պետական ապահովություն չեն տոնում օգտվել ես տվել եք ինձ նախարարը ստեղ առողջապահության իր այդ Ես մի բան խնդրեմ դες համեցեք Մեկ տանիքների վերանորոգման համար անձրևաջրերի տակ ենք բնակվում Վայնա համայնքը կզբաղվի համայնքը կզբաղվի Ես այդ շատ կարևոր գործը Եղբայր ժամանակի խնդիր ունենք հիմա այս ձևաչափով արդեն 8 տարի է մտածալ մեջ Այս օգնականս տեղ է օգնականից Պարոն Սախանյան մի հատ մոտեցեք ստեղ մարդ Բարև Մեսի շատ Բարև ձեզ լավ եք ճանապարհ Շնորհակալ եմ եղբայր Շնորհակալ եմ Ես փոխ Բարև ձեզ Լավ եղբայր ջան դուք լավ եք Մեր կոտրած այս ինչ էր Մի հատ էլ տուրտամ ընկերոջ ծավը Սկսում կա Ինձ երեխեքը գալու են այս քանի օր Ձեզ ընտրելու մա Ռուսաստանից Շնորհակալ եմ 10 հատ պետք է ինձ 10 հոգի 10 հատ չէ բայց 5 հատ Փաշինյան Շնորհակալ եմ եղբայր Ես Հոլանդիայից Ես շատ ուրախ եմ Ինձ այդ շնորհակալ Արև ես բարով Ինձ քարտես կտակ մեկ էլ խվածքից էլ երեք տանը Լեոնարդ Այ Լեոնարդ Հեսա Խվածք դուր Լեոնարդ Նա նկարում ենք էլի բանվար Քայլելով եթե քայլելով Հա այլելով Համեցեք Շնորհակալ եմ Համեցեք From Romania Very nice Best success Enjoy Ողջունում եմ ձեզ Աստված ձեզ օգնական մեզ բոլորիս Աստված պահապան ձեզ Շնորհակալ եմ Սենց ենք գնում Հա փոքր արագ Надо руку ротուրել, ինչքան ենք քայլելու։ Որն է մշակույթի տունը։ Սիրելի մեծնեցիներ, Վաղաշապատ խոշորացված համայնքի սիրելի բնակիչներ, ողջունում ենք բոլորիդ եւ եկել ենք բարև ձեզ։ Եկել ենք ձեզ կոչ անելու, հորդորելու, խնդրելու, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնանք ընտրական տեղամասեր եւ գործեք հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Որովհետեւ պետությանը, անկախությանը Ապագային խաղաղությանը
Էջմիածնին, Վաղարշապատ խոշորացված համայնքին, Արմավիրի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Էջմիածնի սիրելի բնակիչներ, ողջունում ենք բոլորիդ, ծափերով ողջունենք մեր սիրելի էջմիածնեցիներին։ Մենք եկել ենք ձեզ կոչ անելու, հորդորելու, խնդրելու, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր եւ գործեք հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Էջմիածնին, Վաղարշապատ խոշորացված համայնքին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Ցավոքան ցավոք կանեմ։ Բարի եղբայր։ Բարի գալուս մեր սուրբ քաղաքում։ Վերցրու։ Խնդրանք ունենք։ Ամենցեք։ Մեր էշմերդը հիվանդանոցի հարցը լուծեք։ 100,000 քառակուսի մետր տարածքա։ Չունենք հիվանդանոց չունենք։ Հա։ Նախագծման փուլում է, process-ը սկսել է։ Հա, պարոն վարչապետյան, մենք կողմից ենք ցավոք։ Շնորհակալ եմ եղբայր։ Բարև ձեզ տղերք, բարև ձեզ։ Ծափերով ողջունենք մեր սիրելի էջմիածնեցիներին։ Ծափերով։ Իրանք են մեզ են ծափերով ողջունում, շնորհակալ ենք։ Ուշադիր, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Էջմիածնին, Վաղարշապատ խոշորացված համայնքին, Արմավիրի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ծափերով ողջունենք պատշգամբներից մեզ հետևող մեր սիրելի էջմիածնեցիներին, ծափերով, բուրըն, չեն լսում իրանք մեր ծափերը։ Բարև եղբայր։ Սիրելի էջմիածնեցիներ, Վաղարշապատ խոշորացված համայնքի սիրելի բնակիչներ, մենք եկել ենք ձեզ դիմելու, բարև ձեզ, հորդորելու, կոչ անելու, որ 2026 թվականի հունիսի 7-ի ընտրություններին գնաք ընտրական տեղամասեր եւ քվեարկեք հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Էջմիածնին, Վաղարշապատ խոշորացված համայնքին, Արմավիրի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Ծափերով ողջունենք մեր սիրելի էջմիածնեցիներին, պատշգամբներից, մայթերից, ավտոմեքենաներից մեզ ողջունող։ Ծափերով, բուրըն ծափերով, մեր երկրի մասնակիցներ, չի լսվում ձեր ծափերը։ Սիրելի էջմիածնեցիներ, Վաղարշապատ խոշորացված հավանքի,
Սիրելի քաղաքացիներ, ողջունում ենք բոլորիդ։ Մենք եկել ենք ձեզ կոչով դիմելու, հորդորելու, խնդրելու, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնանք ընտրական տեղամասեր եւ գործեք հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, էջմիածնին, Վաղարշապատ խոշորացված համայնքին, Արմավիրի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Ծափերը ողջունենք պատշգամբներից, մայթերից, ավտոմեքենաներից մեզ հետևող եւ ողջունող մեր սիրելի էջմիածնեցիներին։ Չի լսվում ձեր ծափերը։ Չի լսվում։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, էջմիածնին, Վաղարշապատ խոշորացված համայնքին, Արմավիրի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Ողջունում ենք բոլորիդ, սիրելի էջմիածնեցիներ, ողջունում ենք բոլորիդ։ Ծափերով ողջունենք պատշգամբներից, մայթերից, ավտոմեքենաներից մեզ հետևող եւ ողջունող մեր սիրելի էջմիածնեցիներին։ Ծափերով ողջունենք մայթերից, պատշգամբներից, ավտոմեքենաներից, մեզ հետևող մեր սիրելի էջմիածնեցիներին, որոնց եկել ենք դիմելու կոչով, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնան ընտրական տեղամասեր եւ գործեն հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, էջմիածնին, Վաղարշապատ խոշորացված համայնքին, Արմավիրի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Բարև ձեզ։ Ծափերով ողջունենք մեր սիրելի էջմիածնեցիներին, ովքեր մեզ հետևում են պատշգամբներից, մայթերից, ավտոմեքենաներից։ Ծափերով ողջունենք բոլոր նրանց, ովքեր մեզ հետևում են ուղիղ եթերում Հանրապետության տարբեր մարզերում, տարբեր բնակավայրերում։ Եվ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, էջմիածնին, Վաղարշապատ խոշորացված համայնքին, Երևան մայրաքաղաքին, Արմավիրի մարզին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Ողջունում ենք մեր սիրելի էջմիածնեցիներին։ Բուրըն ծափերով ողջունենք մեր մայթերից, պատշգամբներից, ավտոմեքենաներից,
հետևող էջնացնեցիներին։ Արգիշտի։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, էջմիածնին, վաղարշապատ խոշորացված համայնքին, Արմավիրի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակների եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Ծափերով ողջունենք պատշգամբներից, մայթերից, ավտոմեքենաներից, մեզ հետևող մեր սիրելի էջմիածնեցիներին։ Ինչ ասում։ Ասիների հետ եմ քայլում։ Հա, հեռախոսով է խոսում։ Պարոն Փաշինյան, ձեր խոսույթը չի հակասում ԿՊ-ի էթիկայի կանոնական։ Պարոն Կիրակոսյան, պայմանավորվել ենք, չէ՞ որ բրիֆինգներ կանենք կպատասխան։ Երեք խնդրեցի, որ ընթացքում Խոսույթը չկա։ երեք չեմ մեկնաբանելու ընթացքում, որովհետև ինձ դժվար է 2 օրը 1-3 օրը 1 բրիֆինգ կանեմ, ձեր հարցերը հավաքեք կպատասխանեմ։ Երեք պայմանավորվել։ Վերա նայեք հիմա ձեր խոսույթը թե։ Պարոն Կիրակոսյան, պայմանավորվել ենք, հիմա չեմ պատասխանում հարցերին։ Ծափերով ողջունենք իրար, Ժողովուրդ ջան, ծափերով բուրըն, չի լսվում, չի լսվում։ Տուր։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, էջմիածնին, վաղարշապատ խոշորացված համայնքին, Արմավիրի մարզին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակների եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Ժողովուրդ ջան, եկեք ստեղ կա, որ տեսնենք իրար։ Ես կարամ սենց ելույթ ունենամ, բայց ամեն դեպքում։ Ջանքը ցավը տանեմ։ Էջմիածին ողջույն։ Եկեք ժողովուրդ ջան, եկեք անցեք, եկեք։ Անպայման եղբայր, անպայման։ Տուր քարտեզ։ Ինձ 3 հատ տակ։ 3 հատ։ Ապրիքետ ինձ մի հատ այս դինկո մի հատ նկարի, բարը վարշապետ մի հատ կնոջես։ Կլնի։ Սիրելի ժողովուրդ, սիրելի էջմիածնեցիներ, վաղարշապատ խոշորացված համայնքի, սիրելի բնակիչներ, պատշգամբներից մեզ հետևող սիրելի հայրենակիցներ, բոլորիդ ողջունում եմ, բոլորիդ։ Մի քիչ ձայնը մի քիչ ավելացրեք, ձայնը ավելացրեք։ Ահա եկավ 2026 թվականի խորհրդանական հերթական ընտրությունների քարոզարշավը եւ հիշում եք ինչ էր տեղի ունենում 2021 թվականի խորհրդանական ընտրությունների քարոզարշավի մասին մեկը կար ասում էր միջև քոքը ԿՊ-ին մաշեցնելու ենք եւ ինչպես տեսնում ենք հիմա տեղի է ունենում բոլորովին ուրիշ բան
պատերազմի եռագլուխ կուսակցությունը պիտի մաշի միջև քոքը եւ դուք ժողովուրդ պետք է լուծեք այն հարցը, որ պատերազմի եռագլուխ կուսակցություններից ոչ մեկը չստանա ազգային ժողովում թեկուզ մի մանդատ ստանալու համար անհրաժեշտ քվեներ։ Եվ դա ձեր որոշման, բացառապես ձեր որոշման հարցն է։ Եվ ես ուզում եմ, որ ձեզնից յուրաքանչյուրը հստակ եւ աներկբա արձանագրի, որ այս ընտրությունների խաղաղության, պետության, ապագայի, տնտեսության, անվտանգության ճակատագիրը կախված է մեկ մարդուց, ընդամենը մեկ մարդուց։ Ինձ հետաքրքիր այդ մարդը ստեղ ներկա է, ստեղ, թե ստեղ չի։ Ստեղ ովքեր կան, ով ուզում եմ տեսնեմ, այդ մարդը, ով է այդ մարդը, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 եւ ահա այս մեկ մարդկանց քաղաքացիների հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ պետականակենտրոն եւ անկախ ազատ ժողովրդավար ժողովուրդ, որ տեր եւ տնօրեն է իշխանությանը։ 2018 թվականից մեր ասելիքը եղել է նույնը ժողովուրդ։ Ընտրությունների արդյունքները որոշում է բացառապես Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր քվեով։ Ես էլի ուզում եմ կրկնել եւ վերահաստատել, ինչ ընտրություն էլ կայացնի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, ինչ որոշում էլ կայացնի, մենք այդ որոշումը քննության եւ քննարկման առարկա չենք դարձնելու, մենք հլու ենթարկվելու ենք Հայաստանի Հանրապետության ժողովրդի կայացրած ցանկացած որոշման։ Եվ այսօր շատ է խոսվում նրա մասին, թե խորհրդանական ընտրությունների արդյունքներով ով է հաղթելու, որ քաղաքական ուժն է հաղթելու կամ որ սուբյեկտն է հաղթելու, ով է հաղթելու ընտրություններում։ Ես գիտեմ, թե ով է հաղթելու։ Հաղթելու է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այն տրամաբանությունում իրականություն է այլևս, որ բոլոր որոշումները կայացնում է ժողովուրդը։ 2018 թվականից սկսած ժողովուրդ, որևէ ընտրությունում ձեր տրված որևէ քվե, մի հատիկ քվեաթերթիկ չի կեղծվել, չի եղծվել, չի դեֆորմացվել, չի նենգափոխվել։ 2018 թվականից սկսած տասնամյակների պրոբլեմը, որ Հայաստանի Հանրապետությունում այդպես էլ չէր հասկացվում, ով եւ ինչպես է կատարում ընտրություն, որովհետեւ մարդիկ ընտրում էին մի բան, պաշտոնական արդյունքները գրանցում էին այլ բան, հիմա Հայաստանում այլևս անշրջելի իրողություն է, որ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, իշխանության բարձրագույն կրողը, տերը եւ իշխանությունն է։ Եվ ես հույս ունեմ, ես համոզված եմ, որ դուք այլևս ձեր ձեռքից բաց չեք թողի ձեր իսկ իշխանությունը, իշխանության բարձրագույն եւ տնօրեն լինելու ձեր կարգավիճակը եւ հետեւաբար անկախ նրանից, թե որ քաղաքական ուժը կստանա առավելագույն ձայներ առաջիկա խորհրդանական ընտրություններում հաղթելու է միանշանակ Հայաստանի Հանրապետության ուժեղ հպարտ արժանապատիվ ժողովուրդը, որևէ մեկը չի կարող հավեմատվել ժողովրդի հետ, որևէ մեկը չի կարող մրցել եւ մրցակցել ժողովրդի հետ, որովհետեւ ժողովրդի ուժը, ժողովրդի կամքը
անհաղթահարելի եւ անկասելի է եւ հետեւաբար Հայաստանի Հանրապետության ժողովուրդը առաջիկա ընտրություններում պետք է տեր կանգնի իր քվեին, իր ձայնին, իր ուժին, որովհետեւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը մենք իդեպ երաշխավորում ենք, որ ձեր տված որևէ ձայն ինչպես չի կեղծվել, այնպես էլ չի կեղծվելու, այնպես որ գնացեք եւ վստահ կատարեք ձեր ընտրությունը, բայց այս պայմաններում ահա սա ընդհանրական մասն է, այս պայմաններում մենք եկել ենք ձեզ խնդրելու, հորդորելու, որ 2026 թվականի հունիսի 7-ին նախ անպայման գնաք ընտրական տեղամասեր։ Սա շատ կարևոր բան է, որովհետև էլի նույն տրամաբանությամբ այս ընտրությունների արդյունքները որոշվելու է մի ձայնով, մի մարդու ձայնով։ Եվ այսինքն սրա մեջ ոչ մի չափազանցություն չկա։ Ժողովուրդ այս ընթացքում մեր ընտրություններ ենք ունեցել, ասենք օրինակ Երևանի քաղաքապետի ընտրություններ, Ավագանու ընտրություններն եմ ես հիշում։ Ընտրությունների վերջնական արդյունքները լուծվել է 100-120 ձայնի տարբերությամբ։ Դուք պատկերացնում եք, այսինքն մի քանի 100,000 ընտրողների մեջ մի քանի ձայնի տարբերությամբ է։ Սա ինչի մասին է վկայում։ Սա վկայում է ժողովրդավարության մասին եւ ժողովրդաիշխանության մասին։ Եվ ժողովրդավարությունը իմ կարծիքով Հայաստանում անշրջելի է։ Բայց այսօրվա քարոզչության 2026 թվականի քարոզչական արշավին մենք եկել ենք մի քանի կարևոր արձանագրումներով։ Առաջինը Հայաստանում 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից հետո տեղի է ունեցել մեկ այլ սոցիալական հեղափոխություն, որովհետև այսօր ահա միջին կենսաթոշակը Հայաստանի Հանրապետությունում բարձր է նվազագույն սպառողական զամբյուղից։ Սա նշանակում է, որ ի վերջո Հայաստանում կենսաթոշակառուները կարող են ծայրը ծայրին հասցնել։ Արդյոք սա մեծ արդյունք է։ Ես չեմ համարում, որ սա մեծ արդյունք է։ Դա մեր երազանքների գագաթնակետը չէ, բայց ուզում եմ մենք վերադառնանք եւ հիշենք, որ 2018 թվականին Հայաստանում նվազագույն թոշակը եղել է 16,000 դրամ։ Այսօր նվազագույն թոշակը 46,000 դրամ է։ Եվ սրան գումարած անկանխիկ առևտրի դեպքում հետվճարը, որը 8-ից 10,000 դրամ նվազագույն թոշակի դեպքում կարող է լինել։ Բայց նաև ուզում եմ հիշեցնել, որ երբ որ 2018 թվականի նվազագույն թոշակը 16,000 դրամ էր, այդ 16,000 դրամը չէր կարող հերիքել, որ թոշակառուն նույնիսկ հաց ու պանիր ուտելով այդ ամիսը կարողանա իր սնունդը ապահովել։ Մենք 2018 թվականին եկանք եւ առաջին գործերից մեկը, որ արեցինք, կրկնապատկեցինք նվազագույն թոշակը, այն դարձնելով 32,000 դրամ։ Բայց նույնիսկ այս կրկնապատկվածը դեռ բավարար չէր, որ թոշակառուն գոնե հաց ու պանիր ունենալով իր սնունդը լուծի։ Միայն 2022 թվականին մենք նվազագույն թոշակը համապատասխանեցինք նվազագույն պարենային զամբյուղի։ Նվազագույն պարենային զամբյուղայինը, երբ որ թոշակառուն թոշակով կարող է սոված չմնալ։ Այդ հարցը Հայաստանի պատմության ընթացքում լուծվել է անկախությունից 31 տարի անց, պատկերացնում եք դուք 31 տարի անց։ Հիմա փառք Աստծո թոշակը այնքան է, որ թոշակառուն ոչ միայն կարող է սնվել միջին մակարդակի, այսինքն միջին մակարդակով սնվել ամբողջ ամսվա ընթացքում, մի հատ էլ կարող ամսվա ընթացքում իր համար մի հատ բաժակ առնի, մի փոքր, չգիտեմ, իր առնի, տարին 2 զույգ կոշիկ առնի եւ այլն եւ այսպես շարունակ։ Բայց մենք սրանով չենք ավարտում եւ ամփոփում։ Ասում ենք, որ մենք գիտենք, որ գնաճ ալինելու, չգիտենք, մի տարի 1%, մի տարի 2%, երբ որ մենք կտեսնենք, որ միջին թոշակը ավելի ցածրացավ գնաճի պատճառով, քան նվազագույն սպառողական զամբյուղը, մենք առնվազն այդ գնաճի չափով
ինդեքսավորենք թոշակը, որպեսզի համոզվենք, որ առնվազն այս մակարդակից չի նվազի թոշակառուի կենսամակարդակը։ Մնացածը, ինչքան կարողանանք լրացուցիչ ավելացնել, արդեն մեր բոլորի համատեղ աշխատանքից է կախված։ Եվ ես էլի ու էլի ուզում եմ մեզ բոլորից կոչ անել, որ ոչ մի անգամ երբեք որևէ սրճարանից, խանութից դուրս չգանք մեր արած առևտրի արդյունքում առանց հսկիչ դրամարկղային կտրոն վերցնելու, որովհետև այդ ՀԴՄ կտրոններն են, որ կուտակվում են պետական բյուջեում, դառնում են թոշակ, դառնում են աշխատավարձ ուսուցիչների կամ զինվորականների, դառնում են առողջության ապահովագրության համակարգ։ Այսօր մենք ներդնել ենք առողջության ապահովագրության համակարգ եւ մեր երեխաների ծնողները եւ մեր թոշակառուները առնվազն առողջության հետ կապված մի հսկայական մտահոգությունների մի հսկայական հատվածից ազատ են զգում իրենց։ Օրինակ դուք 65+ տարիքի ծնող ունեք։ Չէ, ով ծնող ունի եւ միջև 10 ով 65+ ծնող ունի եւ միջև 18 տարեկան երեխա, այդպիսի մարդ կա, որ կան մարդիկ, տեսեք, նրանք ովքեր միջև 18 տարեկան երեխա ունեն եւ 65+ ծնող ունեն, իրականում ամենամեծ շահառուներն են առողջության ապահովագրության համակարգի, որովհետև նման մարդիկ միշտ էլ մտածում են, ասում են, լավ, երեխես որ առողջական խնդիր ունեցավ, բայց ինչ եմ անելու, կամ ծնողս մի առողջական խնդիր ունեցավ, ես ինչ եմ անելու։ Մենք եկել ենք ասելու, որ դուք այդ մտահոգության առնվազն մի մեծ մասով, ինչ եմ ասում մեծ մասով, որովհետև կան ինչ-որ հազվագյուտ հիվանդություններ եւ այլն, որ համեն դեպս առողջության ապահովագրական համակարգը չի փակում, բայց այն մյուս մասով դուք կարող եք հանգիստ եւ վստահ լինեք, որ ձեր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը ձեր կողքին կանգնած է, ձեր ընտանիքի կողքին կանգնած է եւ դուք այլևս մտահոգվելու անհրաժեշտություն չունեք։ Եվ այսօր տասնյակ հազարավոր մարդիկ, 1.700.000 մարդ այսօր ներգրաված է առողջության ապահովագրության համակարգում։ Եվ հազարավոր մարդիկ այսօր վիրահատությունների են ենթարկվում, որոնց այլ պայմաններում ուղղակի հնարավորություն չեն ունենա կամ ստիպված են լինելու վարկ վերցնել, տուն գրավ դնել եւ այլն եւ այլն։ 4 միլիոն դրամանոց վիրահատությունների են ենթարկվում մեր թոշակառուները, 3 միլիոն, 1 միլիոն, 2 միլիոն 500.000 դրամ, ավելին բազմաթիվ քրոնիկական հիվանդություններ ունեցող մարդիկ, ովքեր ստիպված են եղել ամեն ամիս դեղեր գնել, այդ մարդիկ հիմա այդ դեղերը ստանում են պետական բյուջեի հաշվին եւ նախկինում դեղերի վրա իրենց ծախսած գումարը մնում է իրենց գրպանում։ Այս դեպքում այդ մարդկանց թոշակը ոչ թե 10 + 10.000 դրամով ավելացել, երբեմն 30.000-ով, երբեմն 40.000-ով, երբեմն 50.000-ով։ Եթե ձեզ ծանոթ է այդպիսի դեպք, այս ինչ որ ասեցի իրականությանը համապատասխանում է, խնդրում եմ իր իրականությանը համապատասխանելու չափով ծափ տվեք։ Փաստորեն ահագին համապատասխանում է իրականությանը։ Ժողովուրդ ջան, մենք այսօր խոսում ենք առավոտը մարզպետի հետ ամփոփում ենք կառավարության ներդրումները, կառավարությունը այս շրջանում 2018 թվականից մինչև հիմա մոտավորապես 250-300 միլիոն դոլարի ներդրում է արել Արմավիրի մարզում։ Այսօր Արմավիրի մարզում 40 դպրոցի եւ 70 մանկապարտեզի ծրագիր է իրականացում։ Այդ մանկապարտեզների մի մասը արդեն պատրաստ է, դպրոցների մի մասը արդեն պատրաստ է։ Եվ մենք այսօր մենք դուրս ենք եկել մի մակարդակի, որ Արմավիրի մարզում էլ ամբողջ հանրապետությունում են կապիտալ ներդրումների ծավալները շատ մոտենում են Խորհրդային Միության ժամանակ եղած ներդրումներին։ Բայց ես այսօր նաև ձեր ուշադրությունն եմ հրավիրում այն բանի վրա, որ Խորհրդային Միությունը այո 70 տարվա մեջ այդքան դպրոց կառուցել է, մոտավորապես 1000 դպրոց կառուցել է 70 տարվա մեջ։ Բայց մենք պլանավորում ենք
այդքան էլի 1000 դպրոցը կառուցել կամ վերակառուցել կամ հիմնանորոգել, ընդամենը 15 տարվա մեջ, այսինքն առաջին փուլը մենք ավարտել ենք, բայց ես էլի նույն պտղունքի եւ Փարաքարի դպրոցների օրինակով ուզում եմ արձանագրել, որ խորհրդային միության ժամանակ այդ մակարդակի դպրոցներ Հայաստանի Հանրապետությունում չեն եղել։ Պարզապես այդպիսի մակարդակի, այդպիսի հարմարավետ բոլոր կրթական պայմաններով դպրոցներ նույնիսկ խորհրդային միության ժամանակներում չեն եղել։ Եվ ես այս process-ի հետ կապված շնորհավորում եմ բոլորիդ, շնորհավորում եմ բոլորիդ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում 700,000 դրամ աշխատավարձ ստացող ուսուցիչ կա։ Եվ մենք ուսուցիչների ատեստավորման նոր համակարգ ենք ներդրելու հաջորդ 5 տարիների ընթացքում եւ այն ուսուցիչները, ովքեր ատեստավորվել են եւ աշխատավարձերը բարձրացել են իրանց, մի հատ էլ հաջորդ փուլում են ատեստավորվելու։ Եվ եթե առաջին փուլում դրույքաչափ ատեստավորումից հետո 100,000-ից դառնում էր 200,000 դրամ պլյուս ատեստավորման տոկոսը, հիմա 200,000-ից դառնալու է 300,000 դրամ պլյուս ատեստավորման տոկոսը։ Եվ եթե հիմա Հայաստանում 700,000 դրամ ստացող աշխատավարձ ստացող ուսուցիչ կա, հաջորդ փուլում արդեն 1 միլիոն դրամ ստացող աշխատավարձ ստացող ուսուցիչներ են լինելու։ Այդ նշանակում է իրանք մեր երեխեքը ավելի լավ դպրոցներում, ավելի ոգևորված ուսուցիչներով, որովհետև էդ էլ պետք է հասկանանք, որ ուսուցիչները լրացուցիչ, կենցաղային տասնյակ բեռների տակ, նույնը չի ինքը կարող մտնել դասասենյակ, ինչքան էլ նվիրված լինի, քան թե ինքը գիտի, որ սոցիալական մի որոշակի երաշխիքի համապատասխանում է։ Էլ չեմ ասում հազարավոր երիտասարդ մայրիկներ 500 մանկապարտեզի բացումից հետո կարողանալու են բարելավել իրենց կրթությունը եւ ավելի մեծ ներդրում ունենալ իրենց ընտանիքների բարեկեցությունը ապահովելու գործում եւ այս սոցիալական հեղափոխությունը շարունակվելու է։ Բայց ժողովուրդ ջան, այս ամեն ինչը շատ կարեւոր է, բայց այս ընտրությունների ամենակարևոր թեման հետեւյալն է եւ իմ ամենակարևոր ասելիքը հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում հաստատվել է ի վերջո խաղաղություն եւ ես բոլորիդ շնորհավորում եմ խաղաղության առիթով։ Մենք այսօր տեսնում ենք, որ Հայաստանը դարդոտած եւ հուսած երկրից վեր է ածվում ուրախ երկրի, ուրախ պետության։ Ես այդ այլաբանությունն եմ օգտագործում, ասում եմ մենք փետրվարի վերջին նստեցինք այդ ուրախ ավտոբուսը եւ ճամփորդեցինք ճամփա ընկանք եւ այս ուրախ ավտոբուսով մենք եկանք, հասանք եւ տեսանք բոլորովին ուրիշ եւ ուրախ Հայաստան, ուրախ Հայաստանի Հանրապետություն եւ ես բոլորիդ շնորհավորում եմ այդ ուրախության առիթով։ Իսկ ուրախության առիթը բացի նշաններից նաև այն է, որ մենք 2 տարի ժողովուրդ արդեն 2 տարի ոչ զոհ ենք ունեցել, ոչ վիրավոր, սրա համար է ուրախ Հայաստանի Հանրապետությունը։ Բայց մենք խաղաղության մասին խոսելիս, խաղաղության օրակարգ առաջ մղելիս չենք մոռանում նաև բանակի եւ անվտանգության մասին, որովհետև պաշտպանունակ բանակ ունենալը մեր առաջնահերթություններից է։ Մենք այս ընթացքում չենք խոսացել դրա մասին, թե ինչեր ենք արել մենք բանակում, բայց ես ուզում եմ մի քանի բանի վրա ուշադրություն հրավիրել ձեր։ Առաջինը, այսօր բանակում էլ շարքային զինծառայողը կարող է ստանալ 700,000 դրամ աշխատավարձ։ Այսօր 18 տարեկանները գնում են բանակ, 6 ամիս վերապատրաստումից հետո պայմանագիր են կնքում, դառնալով պաշտպան հայրենիաց ծրագրի անդամ, ծառայության ընթացքում, բացի հերթապահությունից, ապրում են իրենց տանը եւ ամիսը 300, 400, 500, 600,000 դրամ աշխատավարձով վերադառնում են իրենց տները եւ այն ժամանակ եթե ծնողները պետք է իրար անեին,
վերջին կոպեկը տային իրանց երեխեքին բանակ, սնունդ ուղարկեին, շոր ուղարկեին, չգիտեմ քաղցրավենիք ուղարկեն, այսօր պաշտպան հայրենյացի զինվորներն են իրանց տունը պահում, իրանց ընտանիքները պահում եւ ապրում են իրանց տներում։ Բայց ամենակարևորը, ես հույս ունեմ, որ դուք 2026 թվականի մայիսի 28-ին բոլորդ կգաք Հանրապետության հրապարակ, տեսնելու, թե ինչի է վերածվել կանսերվի կոկոշների վրա հիմնված քոչարանասերժական բանակը, եկեք տեսեք եւ տոնեք, որ դուք այլևս ունեք նոր որակի, նոր սպառազինությամբ, նոր հայեցակարգի բանակ, որը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի անվտանգության երաշխավորը ի վիճակի է լինել։ Բայց էլի եմ ասում, նույնիսկ ես ամեն ինչով հանդերձ, այդ չի ամենակարևորը։ Ամենակարևորը խաղաղությունն է, ժողովուրդ ջան, ամենակարևորը խաղաղությունն է, որ այսօր հայտնվել է պատերազմի եռագլուխ կուսակցության անբարո հարձակումների թիրախում։ Նրանք բոլոր հնարավոր, նրանք միլիոններ են ծախսում քստմների ստեր տարածելու համար, մեզ մեղադրելով ադրբեջանցիներ բերելու մեջ։ Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների օրակարգում ես պաշտոնապես ասում եմ, երբեք նման հարց չի քննարկվել եւ ավելին հիմա պատերազմի եռագլուխ կուսակցությունը եւ հատկապես կալուգացի օլիգարխը միլիոններ է ծախսում այդ հարցը Հայաստանի ներքաղաքական օրակարգ մտցնելու համար։ Ես ասում եմ, սա լրտեսի գործունեություն է, միայն լրտեսը կարող է այդպես վարվել։ Իսկում մենք վերադարձնում 2025 թվականը Հայաստանի անկախության պատմության առաջին տարին է, որ քիչ չի Հայաստանի քաղաքացիների արտագաղթը դադարել է, այլև սկսվել է ներգաղթ դեպի Հայաստանի Հանրապետություն եւ ես հպարտ եմ ձեզ զեկուցել, որ արտագաղթը Հայաստանի Հանրապետությունից այլևս դադարեցված է եւ ներգաղթը շարունակվելու է եւ սրա համար ընդամենը հարկավոր է, որ դուք գնաք ընտրական տեղամասեր եւ տեր կանգնեք խաղաղությանը, այն խաղաղությանը, որի գոյությունը անընդհատ բոլոր տեղերից կասկածի տակ է դրվում։ Եվ ես մեր խաղաղությունը, մեր 9 ամսյա խաղաղությունը համատում եմ 9 ամսական երեխայի հետ, որը երբ որ ծնվել է ինքը արդեն կա, երբ որ ծնվել է ինքը մարդ է, երբ որ ծնվել է ինքը անհատ է, ավելին այն ընտանիքում, որտեղ 9 ամսական երեխա կա, այդ 9 ամսական երեխան այդ ընտանիքի ամենակարևոր եւ ամենասիրելի անդամն է, այդ ընտանիքի ուրախությունը ու երջանկությունն է։ Ճիշտ եմ ասում, թե ճիշտ չեմ ասում։ Նույն կերպ էլ մեր 9 ամսյա խաղաղությունը մեր Հայաստանի Հանրապետության ամենաուրախալի ներկայությունն է, որովհետև այդ խաղաղության հեղինակը դուք եք, ժողովուրդ։ Ձեր տառապանքներով, ձեր զրկանքներով, ձեր համբերությամբ, ձեր իմաստնությամբ, ձեր աջակցությամբ ոչ մեկ այս ընթացքում ձեզ չկարողացավ շեղել Հայաստանի Հանրապետության պետականակենտրոն տրամաբանությունից եւ ես ձեզ շնորհավորում եմ այդ առիթով, որովհետեւ Հայաստան այսօր պետություն է քան երբևէ, անկախ է քան երբևէ, ինքնիշխան է քան երբևէ, անվտանգ է քան երբևէ, զարգացած է քան երբևէ, բարեկեցիկ է քան երբևէ եւ Հայաստանի Հանրապետությունը ձեր աչքի առաջ օր-օրի ծաղկում է, օր-օրի զարգանում է, եթե հավատում եք ասածից, ծափարեք այնքան, ինչքան հավատում եք։
ամսեկան խաղաղությունը մեկ այլ բանովել է նման 9 ամսեկան երեխային։ Եթե մենք դուք հոգ չտանենք նրա համար, նրան չխնամենք, նա չի ապրի, նա ոտքի չի կանգնի։ Եվ այս ապատճառը, որ ասում եմ, ամեն ինչը շատ կարևոր է, եւ թոշակը, եւ աշխատավարձը, եւ առողջության ապահովագրությունը, եւ ճանապարհը, եւ դպրոցը, եւ մանկապարտեզ, դրանք շատ կարևոր են, բայց այդ ամեն ինչը իմաստից կզրկվի, եթե մենք տեր չկանգնենք խաղաղությանը։ Իսկ խաղաղությանը տեր կանգնելու համար մենք պետք է մի պարզ գործողություն անենք։ Մենք իմիջիայլոց 2018 թվականից այդ քննադատություններն էլ ենք լսել եւ հետեւություններ արել, որ ինչ ելնում էր այդ հեղափոխական են իներցիայով ժողովրդին ասում էին դե ցույց արեք, ակցիա արեք, ժողովրդին ասում են հա արդեն հեղափոխական չեք, արդեն իշխանություն եք դուք արեք, մեզնից ինչ եք ուզում։ Հա, մի հատ ուրիշ քննադատություն էլ կար, թալանվածը հետ բերելու հետ կապված, եւ ես ուրախ եմ արձանագրել հետեւյալը, որ չի նկատվում, բայց օրինակ Հայաստանի նախկին ֆինանսների ոչ անհայտ ֆինանսների նախարարի առանձնատունը ապօրինի ձեռք բերված, Հայաստանի հայցով Միացյալ Նահանգներում վաճառվել է եւ գնի 70%-ը հիմա պետքա փոխանցվի Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Ես կոնկրետ թվեր չեմ հիշում, բայց դա մոտավորապես մի 17-ից 20 միլիոն դոլարի մասին է խոսքը։ Ընդամենը 2 օր առաջ վերջնական եւ անշրջելիորեն Կոտայքի նախկին մարզպետ Գուլոյանի առանձնատուն դղյանքը ապարանքը, որ նաեւ Գագիկ Ծառուկյանի փեսան է, այլևս իր սեփականությունը չի, ժողովուրդ ջան, այլևս ձեր սեփականությունն է, Հայաստանի Հանրապետության սեփականությունն է։ Գալուգացի օլիգարխի կողմից կոպեկներով ձեռք բերված Հայաստանի էլեկտրական ցանցերը դե ֆակտո այլևս Հայաստանի սեփականությունն է եւ շատ շուտով դե յուրե կլինի նույնպես Հայաստանի Հանրապետության սեփականությունը։ Իդեպ դրանց խոսույթի մասին եմ ուզում, դրանք իրենց անվանում են բարեգործ, չգիտեմ ինչ, բայց այս ընթացքում ինչ բացահայտվեց, այդ մարդիկ, այդ նույն Գալուգացի օլիգարխը մանկապարտեզի վրա ավել հոսանքի գումարա գրել եւ գրպանը լցրել, Զորամասի վրա ավել հոսանքա գրել եւ Գումար Պետրոսյանը ինձ բան անում գրում ասում է եթե առիթ լինի ասեք։ Ուրեմն իրանց կլանի անդամ տեսուչներ կան, որոնք դե յուրե արձանագրված են տեսուչներ, սովորական շարքային տեսուչներ։ Ասում է օրինակ Երևանում 11 հատ տուն ունեն եւ 11 տունը վարձով են տալիս, դուք պատկերացնում եք, ու այդ մարդիկ ասում են բարեգործ։ Ես ուրեմն հստակ ասում եմ, այդ հիմա մեյդան ընկած այդ պատերազմի եռագլուխ կուսակցության ներկայացուցիչները, որոնք ներկայանում են թե իբր բարեգործություն, պատասխանատու ասում եմ, իրենք բարեգործություն չեն արել, իրանք ինչ որ բարեգործության անվան տակ փորձել են բաժանել ժողովրդին, իրանք գողացածի 0.5%-ն է, 0.5%-ը, իսկ իրանք գողացածի 95%-ը, ինչպես Գուլոյանի տունն ու հեծը, կոպեկ, հատիկ վերադարձել ենք ու միջև վերջ վերադարձնելու ենք, միջև վերջ։ Ժողովուրդը մեզ ասում է, ինչի միջև իմ ավելի մեծ ծավալն, նախ ժողովուրդ ջան, միլիարդների վրա, Զանգեզուրի պղնձամոլիբդենային ամենակարևոր օրինակներն եմ մոռանում։ Ես 2021 թվականի ընտրություններում Կապանում ելույթ ունեցա, ես ձեզ խոստանում եմ, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում Հայաստանի Հանրապետությունը փայ է ունենալու եւ դա հունիսին է, արդեն սեպտեմբերին Հայաստանի կառավարությունը 21%, այսինքն արդյունքում հիմա 21% փայ ունի եւ 2018 թվականից 2026 թվականը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 300 միլիարդ դրամով ավելի փող է վճարել պետական բյուջե, քան նախորդող 8 տարիներ, 300 միլիարդ։ Այդ փողերը նախկինում ում գրպաններ գնում, Սերժի, Ռոբի,
Այս կալուգացու, են մեկի, են մյուսի, հեղափոխությունից հետո ժողովուրդ ջան, հեղափոխությունից հետո 6.6 միլիարդ լրացուցիչ դոլար մտել Հայաստանի Հանրապետության պետական բյուջե, մենք դրանով ենք թոշակ ավելացրել, աշխատավարձ ավելացրել, դպրոց կառուցել, մանկապարտեզ կառուցել, մենք թալանվածը վերադարձրել ենք մեծ ծավալով, բայց մենք մեղավոր չենք, որ դրանք այնքան են թալանել, որ վերադարձնում ենք, չի պրծնում, բայց նաև ուրիշ բան հաշվի առեք ժողովուրդ ջան, մենք 2018 թվականի մայիսի 8-ին ես ընտրվել եմ վարչապետ, մայիսի 9-ից մենք մեր քաղաքական թիմով ոչ թե 3, այլ 23 ճակատով ենք կռիվ տվել, մենք այսօր ասում ենք եռագլուխ մաֆիա, մենք 23 գլխանի մաֆիայի դեմ ենք կռիվ տվել եւ ձեզ հետ միասին մենք այդ գլուխները կտրելով այդ բազմագլուխ հրեշի գլուխները կտրելով եկել ենք տակը մնացել է 3 գլուխ եւ 2026 թվականի հունիսի 7-ին այդ 3 գլխի հասնել լուծում ենք անշրջելիորեն Ժողովուրդ ջան, բայց նույնիսկ սա ամենակարևորը չի, հասկանում եք, այս այությունը նույնիսկ սա ամենակարևորը չի, որովհետև 2026 թվականի հունիսի 7-ի ամենակարևոր առաքելությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացու գնալ ընտրական տեղամաս եւ տեր կանգնել խաղաղությանը։ Դրա համար անհրաժեշտ է անել հետևյալը, ընտրական տեղամասում գործել հետևյալ տրամաբանությամբ։ Խնդրում եմ ուշադիր եւ խնդրում եմ արձագանքեք հստակ եւ բարձր, եթե իհարկե գործելու եք այդպես, եթե չէ, էլի խնդիր։ Դուք եք որոշողը ժողովուրդ ջան, ես չեմ կարող ոչ մի բան ասել։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք ում? Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք համոզիչ չի ինչում։ Այս չի ինչում, բացառ։ Okay։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք որովհետև պետությանը անկախությանը ապագային խաղաղությանը Էջմիածնին Վաղարշապատ խոշորացված համայնքին Արմավիրի մարզին Երևան մայրաքաղաքին Հայաստանի Հանրապետությանը Փառք նահատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը շնորհակալ ենք շատ շնորհակալ ենք Դեպի ուր ենք գնալու նշան ես ամիրով եկեք քարտեզներ բաժանելով գնանք ես մարդկանց մեջ քայլելով գնանք քարտեզ տվեք լիքը երեխա ոնց որ շատ չկա Նկարվելը բարդ է, խնդրում եմ եղբայր, այդտեղ եք շրջում։ Պարոն Փաշինյան, ես ձեր կողմնակիցն եմ, շատ պաշտում եմ ձեզ, ամբողջ հոգով սրտով ձեր հետ եմ։ Պարոն, շատ ապրեք ձեզ, երկար կյանք ունենաք։ Ասենք ղեկավար ոչ մի տեղ չեք, հաստատ Ես պայմաններ նկարվել է բարդ
Սելֆի, Միշտ միացին մի ես։ Հանգիստ։ Զգուշ ժողովուրդ, զգուշ։ Այս պայմաններում շատ դժվար է։ Բարև եղբայր, բարև, լավ է։ Ջան, թող մարդկանց քարտը։ Սպասեք մենք կտանք, հայրիկ ջան, սպասեք մենք կտանք։ Դե մարդան չի ասնում էլի։ Երեխեք ջան, բարև։ Քարտեր։ Լեոն ստեղա թխված։ Վերցրեք։ Երեխեք ջան, չինում նկարվել։ Բարև եղբայր։ Լավ, լավ։ Քարտես։ Ինձ Այս պայմաններում դժվար կլինի, եթե արագ հարցը ասեք, եթե Հանդիկները որ ստեսքան լցվել են, արեստավորների սարդեն պարով վարչապետ նկարվենք էլի, նկարվենք կանի ապարով վարչապետ։ Նեղնում է մեկ հարիկ։ Իհադելիս տուրելի իմ աղբեր, բերը թուս սրտին։ Եթե կարաս արագ սելֆի արա։ Թորնիկներից երկու հատել տվեք էլի թորնիկներից։ Մի հատել տվեք էլի։ Գորե մի հատել տվեք։ Մի հատել, չորսը թորնիկ ունեն։ Մերսի շատ։ Հեռնեմ ջանից։ Դժվար կլինի նկարվել եղբայրիս պայմաններում։ Քարտես։ մենք մոտենում ենք։ Եղբայր չի լինի դժվար կլինի։ Նկարվելը բարդ է, հանգիստ, մի պրտեք չի։ Պայմաններում իրատեսական չի։ Վերցրեք։ Հաջորդ անգամ։ Շատ բարդ կլինի, շատ դժվար կլինի։ Բարև եղբայր։ Ուրախ եմ շատ եղբայր։ Ես վերցրեք։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Քարտես տվեք։ Շնորհակալ։ Դու մագնիսն նկարվել չի ստացել։ Թող գա, թող ես կինը։ Այնտեղից ասում նկարվեք։ Հոպ թարսեք նկարվել։ Հələ մի, ահա։ Մի հատել բերեք։ Արագ։ Որ խնդրեմ կնկարեք։ Եղբայր չի լինի։ Սելֆի արեք։ Սելֆի, մենակ սելֆի։ Էսա։ Մի հատ նկարվեն, պարոն Փաշինյան։ Այսքան կռիվ եմ արել, որ քո հետ նկարվեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Փաշինյան աստծո։
Այսպեսիներ էջ միացին ուղղակի մարդկանց թիվ մեծ էր դրա համար որ սկսենք նկարվել 4 ժամ կտեղել։ Սիրում եմ բոլորիդ, համոզված եմ նկարվելու լավ առիթներ դեռ կունենամ։